Այս պահին ես միացել եմ մեր երիտասարդներին եւ ես իրենց հետ համամիտ եմ։ Ուզում եմ, որ մեր կրթության գիտության ներկայիս նախարարը հրաժարականը տա իր, քանի որ նրա գործունեությունը չի համապատասխանում մեր արժեհամակարգին, այսինքն հայոց ոգուն, հայոց արժեհամակարգին։ Փոխարենը նրանք դպրոցներում երեխաների ոգին, մարտական ոգին բարձր պահեն, միտում ունի հանելու ռազմագիտություն առել բան։ Պատերազմող երկրի համար դա չտեսնված, չլսված մի բան է, որովհետև պատերազմող երկրում նույնիսկ ոչ միայն դպրոցներում, այլ նաև դպրոցներից դուրս պետք է հատուկ կազմակերպություններ աշխատեն դրա վրա, որ երեխաները, ծերերը, մեծերը ամենաանհրաժեշտ իմանան ամենաանհրաժեշտ դրույթները, թե հարցակվել թշնամու հարցակման ժամանակ իրենք ինչպես պետք է իրենց պահեն։ Այդ ամենաանհրաժեշտն է, որ մարդիկ իմանան այս երկրում։ Եվ նաև այս վերջի արված դրամաշնորները, որ տրվել էր, այդ մի անգամ իմացանք, բայց շատ է լինում նման դրամաշնորներ, շատ են լինում այդպիսի ոչ ապազգային երևույթները լուսաբանելու համար, իրանք 18 պլյուս ներկայացում էր, բայց բացոցիա։ Երեխաներ կային, ինձ հարցնում էին, ասում է, «Էս ինչ է անում ես տիկինը, պարկած»։ Ես ինչ բացատրեմ այդ երեխային, կարող եք ինձ ասել։ 18 պլյուս ներկայացում բերել են, տվել են հասարակական մի վայրում, ու դրա համար էլ տվել են 2.5 միլիոն 700 000, այդ չհասկացանք այդ ներկայացումը ինչի է միտված։ Իրենք ամեն, ես ստեղ տեսնում եմ միայն են, որ ուզում են մեր ազգային արժեհամակարգը քայքայել եւ պատրաստում են հող, նախապատրաստում են հող Ստամբուլյան կոնվենցիայի ընդունման վերաբերյալ։ Ես դա եմ տեսնում։ Եվ նաեւ տեսնում եմ այդ գիշերօթիկները, որ փակում են, ասենք գիշերօթիկի սանի մայրը աշխատում է առավոտից երեկո, ինքը իր երեխային ուր է, ում է հանձնելու, կարող եք ինձ ասել։ Այդ կինը, ասենք կինը կամ մայրը կամ տատիկը կամ հայրը այդ երեխու, ինչ է անելու, ինքը որ երեխուն գոնե տալիս է գիշերօթիկ, իմ անմա երեխան ընդեղ հաց կերավ, ինչ որ մի բան արեց, որ այդ երեխուն հանում են ընդեղից, ինչ են անելու, ուր են ուղարկելու այդ երեխային։ Ես այս ամենը պարոն Հարությունյանի քաղաքական այս իրավարվեցողությունը, էլի կոնկրետ կապում եմ նրա հետ, որ ինքը ամեն անգամ համագործակցում է բացահասարակության հիմնադրամի գրասենյակի հետ, համաձայնեցվում է տեղը ամեն ինչը, երեք հոդված ակումբում է համաձայնեցվում։ Ես այսօր առաջի անգամ այս մասին բարձրաձայնում եմ, բայց իրեն մի երկու-երեք անգամ հանդիպել եմ այնտեղ, եւ Արևիկ մի ինչ-որ խորհրդական կա, իրա ազգանունը մի քիչ բան եմ անում, մի հատ դուք ինձ հիշեցրել, Արևիկ չգիտեմ ինչի ան, Շեք Մազերով մի հատ սենց աղջիկը, Կարե Մազերով, մի խոսքով ինքը Արայիկի եւ արձերքն է, եւ այդ երեք հոդված ակումբում է այնտեղ շատ ճանաչված դեմք, եւ ինքը այդ կապը ապահովում է, այսինքն այդ ամեն ինչը, այս մեր կրթական համակարգը ոչինչ հասնելը պայմանավորված է բաց հասարակության հիմնադրամի հետ եւ Սորոսի հիմնական այդ գործակալների հետ։ Շնորհակալական բնույթ կրելու է ձեր նստածույցը։ Իհարկե, մինչեւ վերջ, մինչեւ ինքը դուրս գա։ Իսկ նրանից հետո ով որ կգա, խելոք-խելոք, ինքը պետքա լինի ազգային ամեն։ Եթե չեղավ ազգային ամենը ու նորից թելադրվեց, նորից ինքը արեց սորոսական բոշի բուզուկների, գործակալների թելադրածը, չի ստացվելու, նորից իրեն էլ կհանեն։ Մենք համառորեն ուզում ենք հրաժարականը,